Շարժվում ենք դեպի Խրամուրդ, դուք տեսնում եք, ահա սա քարագլխի բարձունքն է, չգիտեմ երևում է քարագլխի այս կողմից հայկական դրոշն է բարձունքի վրա, քարագլխի մյուս կողմում ցավոք սրտի ադրբեջանական զինուժն է տեղակայված, Խրամուրդում ապահովության համար երեխաները, կանայք, տարեցները տեղահանված են, տղամարդիկ թիկունքը ապահովում են, ահա նորից հա քարագլուխ բարձունքն է այս կողմից հայկական պաշտպանական ուժերի և բնականաբար նաև ռուս խաղապահների վերահսկողության ներքո է, մյուս կողմից, Փարուխի կողմից հատուկ բացած կածաններով հաջողվել է ադրբեջանական զինուժին հաստատվել, ուրեմն քարագլխի որոշակի հատվածում, քարագլխի կարևորության մասին շատ ենք խոսել, ռազմավարական կարևորության մասին շատ ենք խոսել և քարագլխի ռազմավարական կարևորությունը համարվել է երկրորդ Շուշի։ Մենք ուրեմն արդեն Խրամորդ գյուղում ենք, հիմա կմտնենք Խրամորդ և կզրուցենք Խրամորդի ինքնապաշտպանությունը կազմակերպող մեր հայրենակիցների հետ։ Այս պահին, ինչպես արդեն նշեցի, մենք Խրամորդում ենք, խնդրեմ այնտեղ քարագլուխ բարձունքն է, որը ես ձեզ ցուցադրեցի, անվտանգությունից ելնելով շատ բան չեմ կարող խոսել, շատ բան չեմ կարող ցուցադրել, մեկ բան կարող եմ ասել, այն մտահոգությունը, որ նաև Հայաստանի քաղաքական իշխանությունները համառորեն շրջանառում են, որ ռուս խաղաղապահները հերանում են իրենց առաքելությունը կատարելու մեջ, ես կարող եմ ասել, որ այն ինչ որ ես տեսել եմ, չի համապատասխանում իրականությանը, ռուս խաղաղապահները իրենց դիրքերում են, իրենց առաքելությունը կատարում են, վստահաբար կոնտինգենտը նաև կավելացվի, ինչի անհրաժեշտություն ակնհայտորեն կա, կրկնում եմ, անվտանգությունից ելնելով շատ բան չեմ կարող ցուցադրել, շատ բանի մասին չեմ կարող խոսել, այդ դուխ բառը այնքան են այլասերել, որ չեմ ուզում խոսել դուխի մասին, բայց մի բան կարող եմ ասել, այնինչ որ մենք տեսնում ենք այստեղ Խրամորդում, Ստեփանակերտում, Արցախում, արցախցիների դուխն էլ ա տեղը, իրենց վճռականությունն էլ ա տեղը, և այնինչ որ ես այսօր տեսնում եմ, ինձ ներշնչում է, ինչ ասեմ, զգուշավոր լավատեսություն, որ մենք կարողանալու ենք մեզ համար կարևորագույն այս ռազմավարական բարձունքը պահել, որովհետև այդ բարձունքի հանձնումը բոլորս էլ հասկանում ենք, մեզ համար ինչ է նշանակելու, կրկնում եմ ես, քանի որ կա պայմանավորվածություն շատ ավելի փակագծեր չբացել, շատ ավելի կադրեր չցուցադրել, ես այսքանը ընդամենը ուզեցա, որ մեր հայրենակիցները, ովքեր իսկապես ունեն մտահոգություն, լինել այստեղ Խրամորդում և տեղում տեսնել ինչ է կատարվում, և իսկապես սա ինձ ներշնչում է, հա, որոշակի լավատեսություն, որ այս տրամադրությունը ես տեսնում եմ, որ որևէ արցախցի չի պատրաստվում լքել Արցախը։ Ահա տեսնում ենք քարագլխի բարձունքին ծածանվում է Արցախի դրոշը, և ես վստահ եմ, որ Արցախի դրոշը չի իջնելու երբևէ քարագլխի բարձունքից։ Համենայն դեպս այն վճռականությունը, որ ես տեսնում եմ այստեղ արցախցիների, և այն աշխատանքը, որ տեսնում եմ ռուս խաղաղապահների, ինձ տալիս է վստահություն հավատալու նրան, որ Արցախի դրոշը չի իջնելու և քարագլուխը մնալու է հայկական վերահսկողության տակ։